Բարև ձեզ, այս հոլովակում ձեզ կծանոթացնենք ՀՀ-6 համակարգում փաստաթղթերով գրանցվող գործառնություններին վերաբերող նոր հնարավորություններին։ Համակարգի հետ աշխատելիս երբեմն անհրաժեշտ է լինում խմբագրել համակարգի կողմից ավտոմատ գեներացված թղթակցությունները կամ ձեռքով մուտքագրել նոր թղթակցություններ։ Փաստաթղթի կողմից գեներացվող թղթակցությունների խմբագրումը կարող է հանդիսանալ սխալների պատճառ։ Օրինակ, դա կարող է բերել սինթետիկ և անալիտիկ թվերի շեղման։ ՀՀ-6 համակարգում ավելացել են մի քանի նոր հնարավորություններ, որոնք թույլ են տալիս կանխել նմանատիպ սխալները կամ հեշտ հայտնաբերել դրանք։ Առաջին փոփոխությունը վերաբերում է փաստաթղթում ուղումներ կատարելուց հետո թղթակցությունների ավտոմատ վերագրանցմանը։ Դիտարկենք հետևյալ օրինակը։ Դիցուք, անհրաժեշտ է կատարել ուղում գրանցված դրամարխի մուտքի օրձր փաստաթղթում։ Գտնենք փաստաթղթերի մատյանում անհրաժեշտ դրամարխի մուտքի օրձրը և բացենք խմբագրման։ Լրացուցիչ ասեմ, որ մի շարք փաստաթղթերում, օրինակ դրամարկղի մուտքի օրձրում, դրամարկղի ելքի օրձրում, վճարման հանձնարանքում, արտարժուտի փոխարկում փաստաթղթերում, որոնք ունեն քիչ դաշտեր և չունեն ցուցակներ, գործառնությունների բաժինը գտնվում է պատուհանի ներքևում, այլ ոչ թե առանձին էջում։ Սա թույլ է տալիս ամբողջ տեղեկությունը ցուցադրել մի պատուհանում և ավելի արագ աշխատել փաստաթղթի հետ։ Այն դեպքում, երբ գործառնությունները չեն երևում, կարելի է պատուհանի չափերը փոխել և հաջորդ անգամ տվյալ փաստաթուղթը բացելիս այն կընդունի նույն չափերը։ Ծանոթանանք գործառնությունների գործիքների վահանակում ավելացված նոր գործիքի հետ։ Փակ կողպեք կոճակը նշանակում է, որ գործառնությունները հնարավոր չէ խմբագրել։ Այս կոճակը հայտնվում է, երբ տողերը ավտոմատ են գեներացվել համակարգի կողմից։ Այն փաստաթղթերի համար, որոնց գործառնությունները ավտոմատ են գեներացվել և չեն խմբագրվել, մատանի գործառնություններ սյունում ցուցադրվում է կանաչ գույնով պատկեր։ Վերադառնանք թղթակցությունների ավտոմատ վերագրանցմանը։ Խմբագրենք գումարը և սեղմենք հիշել կոճակ։ Քանի որ նախկին թղթակցությունը գեներացրել էր համակարգը, ապա հիշելուց այն ավտոմատ կթարմացվի։ Նախկին տարբերակների համեմատ այս մեխանիզմը երաշխավորում է փաստաթղթի և իրեն համապատասխանող գործառնությունների համապատասխանությունը։ Այժմ տեսնենք, թե ինչպես է կարելի խմբագրել գործառնությունները։ Սեղմենք փակ կողպեք կոճակը։ Անցնել գործառնությունների խմբագրման ռեժիմին հաղորդագրությունում ընտրենք «Այո»։ Այժմ գործառնությունները բաց են խմբագրման, իսկ փակ կողպեք կոճակի փոխարեն ցուցադրվում է բաց կողպեք։ Ավելացնենք հաշվանցմանը վերաբերող թղթակցություն։ Դեբետ 22611, կրեդիտ 2611, գումարը 100,000։ Սեղմենք հիշել կոճակ։ Այս դեպքում մատյանի գործառնություն սյունում կցուցադրվի բացականչական նշանով դեղին պատկեր, որը հուշում է, որ գործառնությունները խմբագրվել են։ Նշենք նաև, որ տիպային գործողությունը հավասար է զորը ձեռքով տողերի մուտքագրմանը։ Գործառնություններին վերաբերող երկրորդ կարևոր փոփոխությունը կապված է սևագիր փաստաթղթերի հետ։ Ինչպես հայտնի է, ուղումներ կատարելու համար անհրաժեշտ է փաստաթուղթը ազատել կապերից և դարձնել սևագիր։ Դա իրականացնելիս պետք է լինում սկզբից սևագիր դարձնել կապված փաստաթղթերը։ Նախորդ տարբերակներում սևագիր փաստաթղթի գործառնությունները հեռացվում էին։ Սա բերում էր նրան, որ ձեռքով մուտքագրված կամ խմբագրված գործառնությունները պետք է լինում նորից մուտքագրել։ Այս խնդիրը կարգավորելու համար ՀՀ-6 համակարգում ավելացել է սևագիր գործառնությունների մատյան։ Այն փաստաթղթերը, որոնց գործառնությունները օգտագործողի կողմից խմբագրված են, սևագիր դարձնելուց չեն հեռացվում, այլ տեղափոխվում են համապատասխան մատյան։ Սևագիր գործառնությունները չեն ազդում գլխավոր գրքի հաշվետվություններում ցուցադրվող տեղեկության վրա։ Բացենք նույն դրամարկղի մուտքի օրձրը և սեղմենք սևագիր կոճակը։ Մատյանի գործառնություն սյունում ցուցադրվող պատկերը մնում է անփոփոխ։ Սա հուշում է, որ գործառնությունները չեն հեռացվել։ Հաշվետվությունների ցանկից ընտրենք սևագիր գործառնությունների մատյանը, նշենք ժամանակահատված
եւ սեղմենք կատարել։ Ինչպես տեսնում եք, դրամարկղի մուտքի օրդերի թղթակցությունները տեղափոխվել են այս մատյան։ Բացենք սևագիր դրամարկղի մուտքի օրդերը եւ սեղմենք հիշել կոճակը։ Վերադառնանք սևագիր գործառնությունների մատյան։ Ինչպես տեսնում եք, դրամարկղի մուտքի օրդերի թղթակցությունները այս մատյանից տեղափոխվել են հետ գործառնությունների մատյան։ Վերադառնանք փաստաթղթերի մատյան եւ նորից բացենք դրամարկղի մուտքի օրդեր փաստաթուղթը խմբագրման։ Փաստաթղթում համակարգի կողմից առաջարկվող թղթակցությունները վերականգնելու համար հեռացնենք բոլոր ձևակերպումները եւ սեղմենք գործառնությունների գեներացման կոճակը։ Հիշենք փաստաթուղթը։ Վերադառնանք փաստաթղթերի մատյան։ Ինչպես տեսնում եք, մատյանի գործառնություն սունում ցուցադրվող պատկերը դարձավ կանաչ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հուսով ենք այս հոլովակը ձեզ օգտակար եղավ։